μήνα στέγη λάβα ως χατουγιέσαι. Սա տոնը խաղող հանձնելու, իմ ամբողջ աշխատանքը, իմ ամբողջ ներդրումը հետա, որ ես պետի կայնամ 10 տոնայով գոյատև եմ, ամբողջ տարի աշխատել եմ, ամբողջ տարի չարչարվել եմ, ամեն օր, առավոտը ժամը 5-ից մտել եմ այգին և երեկոյան 6-ին դուրս եմ եկել։ 140 դրամ գինասողին կանչեն տանենք դաշ, ոչ մի բան չի մտնի։ Մարգի մեջով գնա հետ գա, դադար գնա գա, օցերի հետ աշխատում ենք, պատկերացրա։ Ամեն քոլիտակ հնարավոր չի որոշ չգտնես։ Ինչ անենք, ո՞նց անենք։ Հանդիպումներ զանգ արել ենք, խնդրել ենք, պահանջել ենք, ասել ենք պատասխան տվեք, հասկանանք ինչ է կատարվելու։ Համբերեք, սենց համբերացին ժողովրդին, այն մտքով, որ արդեն խաղողը հասել է, 15 օր արդեն բերքը առաջ է, այս տարի առաջ է, անցած տարվանից, արդեն բերքը հասել է, ստիպված ժողովուրդ են կարծիքով, որ պետք է պարտավորված բերքը, որպեսզի չփճանաբերեն հանձնեն, դրա համար այսպես բան արեցին, որպեսզի այդ գնով բերենք հանձնեն, բայց ոչ մեկս էլ չենք հանձնելու, որտեղ ձեր չի տալի։ Ես մի կիլո խաղող տամ, մի խորանարդ մետր գազ վերցնեմ, մի կիլո խաղող տամ, 3 կիլովատ հոսանք վերցնեմ, բայց շորի հետ խաղողը համեմատեմ, հագուստի հետ, տան կենցաղային պարագաների ջրի հետ համեմատեմ, չի երիքը, մետ ամեն ինչին չի երիքը, դե 140 դրամ հայտարարել են ես տարի, 140 դրամը փող չի, անկեղծ եմ ասում։ Ամեն գործը մեր մոտ գրվում է, թղթի վրա գրվում է, տարվա իտոկը տվեցում է, այսօրվա դրությամբ այս տարվա պայմաններով կոնկրետնի լը վերջնական իտոկ չենք տվել, բայց մոտավորապես 105-106 դրամը անցած արդեն, հլը բերքահավաք ունենք, հլը այգեթա ունենք։ Տնտեսության մեջ կառավարությունը ճանաչել է խաղողագործությունը գերակաճուղ, բայց ոչ մի մոտեցում գերակաճուղի չի լինում, իսկ գերակաճուղը գիտեք ամեն ինչից գերակա է դա համարվում, բայց այսօր խաղողագործը վարկերի տակ, պարտկերի տակ, եղած գնով 25-30 դրամով չի կարողանում տնտեսություն զարգացնել, խաղողագործություն զարգացնել, այն ծրագրերը, որոնք պետությունը մշակել է, որ խաղողագործը պետք է օգտվի իրան, հասանելի չի, որտեղ ինքը վարկունակ չի, չունի վարկային փայլուն պատմություն և գրավ չունի, իսկ այդ ամեն ինչից է եկել, որ խաղողագործ ինքնարժեքով ստիպված, դեռ հիշենք տարիներ առաջ, Նիսիա կոպիտ ասած ժողովրդի լեզվով, խաղողը ոչ թե վաճառել է, այլ խաղողը մթերվել է, մթերում այլ բան է, վաճառել այլ բան է։ Լարված նստել է ինք, վայ այսօր կանյաշնին, վայ եկվաղը, նոյա հայտարարություն կանի Աստվաշյանի, գինը ինչքան է, ոնց է, ոնց է, ոնց է, եկավ ամսի 4-ին նոր, սեպտեմբերի 4-ին նոր գների տեղեկություն ենք ունեցել, ինչի, դունձի ասա ամառով, կրայն իմ ստուչի հունիս կամ հուլիս ամիսներին, որ խաղողը կլնի խոսքի 140 կամ 150 դրամ, կամ 160 կամ 200 դրամ, ինչ ես ասում, սպասում ես տենաս գյուղացու կլխին քյալակ չի եկե, կարկուտ չի խփե, հիվանդությունը չի տարե, բերքը լավ ապրնե, քեզնից պատրաստեմ 140-ով գնել։ Ընդառաջեցինք, որտեվ նախորդ տարիները ամեն դեպքում անցած տարի եղել է 130 և ընդառաջեցինք նախքան այս ամբողջ բողոքի ակցիաները, մենք ինքներս գիտակցելով բարձրացրեցինք 10 դրամ։ Որպեսզի պատկերացնեք, ընդամենը այդ 10 դրամը, որը պնդում են, որ ոչ մի բան է, գործարանի վրա նստեց որպես 290 միլիոն դրամ լրացուցիչ բեռ։ Որոշումը 140-ի կայացվել էր ինֆլացիայի կրկնապատիկ այդ հաշվարկի հիման վրա և 130-ը դարձրեցինք 140-ը։ Ամեն դեպքում դա դրական պետք է որ անակնկալ լիներ, որովհետև բազմամյա պայմանագրերում
գինը ֆիքսված է պայմանագրի կնքելու պահից ի վեր, նվազագույն գինը ֆիքսված էր 130 դրամ արարածան հարթավայրի համար։ Այսինքն դա ոչ մի կերպ չէր կարող լինել բացասական անակնկալ։ Անակնկալը միայն պիտի լիներ դրական, գիտես որ նվազագույնը 130-ն է, այս մարդիկ տալիս են 140 դրամ 1 կիլոգրամի համար։ Սենց ասեմ, եթե լինեի խաղողագործ, կուզենայի այստեղ հանձնել։ Ոչ կնեղացնեն, ոչ խափեն, ամեն ինչ բարձր մակարդակով։ Ահա, եկավ խաղողը, կանգնում է ստոպ նշանի մոտ, գնայի լուսաֆորին, դիմացներս կշրատումն է գտնվում էլեկտրոնային կշերքներով։ Չանձնի, վարկային պարտավորություններ ունի, կենցաղային ապրելու խնդիր ունի, ձեր չի տալի, բայց դա հանձնմա։ Իվերջո մշակել է, չէ։ Հա, կարա, ենթադրենք մի քանի օր էլ չտանեին, զավոդներին ցույց տային, որ անհամաձայնությունը իրական է, խնդիրը չենք տալի խաղողը, ենթադրենք 10 օր, հետո ինչ պիտի անի, էլի պիտի հանձներ, բայց դե մարդիկ տարբեր են, տարբեր խնդիրներով։ Իրանք էլ մտածում են հեսա լավ է, մեկ երկու օրից թեթևանալու են, հանձնեն, պրծան։ Կա մի հատ պարզ ճշմարտություն, Արուսիկ ջան, որ խաղողի իրական արժեքը 140 չի։ Պարզ ճշմարտություն։ Գործարանատերերը, իրանք էլ գիտեն, գործարանատերերն էլ գիտեն։ Այն կոպիտ ասած կուդա ձենիսը։ Ինչ պիտի անես էսի։ Մի տոնա չի, երկու տոնա չի, երեք տոնա չի, 100 տոնա չի, ինչ պտի անես։ Դու էլ երիտասարդ ժամանակից դրանով ես զբաղվել, դրել ես, ես մի տարվա պատմություն չունի։ Դրել ես, մշակել ես, եկե հասել այն ժամանակը, որ ուզում ես այդ բարիքը, քու ստեղծած բարիքի լավագույն վիճակից օգտվես, որ քեզ էլ օգուտա, իրանք ես վիճակի մեջ են։ Ձեր ամբողջ կյանքն եք էլի ներդրել։ Երիտասարդ տարիներ եմ։ 42 տարեկան ենք, երկուսս էլ։ 20 տարիներ եմ դրես, 20 տարի երիտասարդ տարիներ։ Այս մասից բռնեք, փոքեք, որ շատ բան չթափի, կարող է հանդիպենք։ Փորձեք։ Ես չեմ հավաքել, չիմանալ թե։ Չեմ հավաքել։ Իսկ վարձատրվում եք օրավարձով, թե ըստ աշխատանքի։ Օրավարձով։ Ոնց է գոհացնումա ձեզ։ Այո։ Շատ տան արել ավա։ Բացով Քեզ չտան, այդել տան նորմալ է։ Ովով գալբ է, չի աշխատեմ, ընդանոր համար ձեռը տալում։ Ովով գալբ չէ, ընդանոր համար ձեռ չի տալում։ Գալբը որն է։ Աշխատող էլի։ Դուք պաստորեն լավ աշխատողն եք։ Հա, մենք պրոֆեսիոնալ ենք։ Հա։ Ինչ է գովաս։ Սա աշխատում եմ, մենք հողեր առրում։ Ասում եք դուք սովետի ժամանակ էլ եք խաղող քաղել։ Չեմ քաղել։ Կաներ եմ, իրան քաղել եմ։ Բա ո՞նց եղա, որ հիմա դուք էլ սկսեցիք քաղել։ Ես շատ գիտեմ, երկիր քանդվավ, իմ գործից էլա ես։ Այդ դուք մեզ հավասար գալիս եք, բայց ի՞նչն եք ասում լավ եք քաղում։ Հիմա դուք պիտի արդեն հասած լինեիք այս շարքի վերջ։ Դու վրայից ես գնում։ Հա, ճիշտ է։ Լավ են քաղում, մաթը քաղում ես։ Հա։ Ես մեծ ճութերն եմ քաղում։ Տատի ջան, խաղող եք հավաքում։ Այո, Ազիզ ջան։ Բա ի՞նչ անենք։ Քանի տարեկան եք։ Ես 77 տարեկան։ Դժվար չի՞ բա ձեզ համար այս գործը։ Չէ, չա դժվար, ցես անտիր կոլեկտիվի մեջ աշխատելը դժվար է, մեր ղեկավարները, հա։ Լավն են։ Շատ։ Լավ են ձեզ նայում։ Այո, էլ ո՞նց նայեն։ Հոյակապ։ Քանի ժամ եք օրեկան աշխատում։ Օրեկան առավոտ 8-ից սկսում ենք մինչև երեկոյան 7-ը։ Մեր ժամ պերերիպ։
Այդքան աշխատում եք դուք դա։ Այո, այո։ Չեք հոգնում։ Չի։ Երեխեք ունեք դատ։ Ոչ չունեմ, ես աստեղ են թորներս, հարցս, բերքը չավաճ են մնա փչանա բալաճ։ Դատի ով է ամենալավը հավաքում։ Ամենասեղի լավ աշխատողը ես եմ։ Հա? Այո, հենա կնա հարցրա։ Այդ ո՞նց դատի։ Ես տնգեր եմ, շատ երեմ մինչև հիմա։ Քուլ բաղը։ Հա, այս այգին դուք մասնակցել եք այդ տնգելուց փաստորեն։ Լարի։ Ինք ծրանով են կաբրն բալաճան, ինչ ա, կարկուտնի կա, չորնի կա, մեն ծրպես տարա, մի հատ պամի դուր չկա, տեն մեզ ենք եմ թանգաս տարի, բադրջան, բանման, են կլխից ասեցին ջուր չկա, ժողովուրդը չծանին, հիմա էլ ձեզ թանգու կրակ, կարում բացում ա, էտը մեն արկատ նավակմ ենք, մարկերը կապնը սկսում ենք կանանջ կապը, հետո չոր կապը սկսում ենք, հետո կանանջ կապը։ Մուղ կրիշին պոլնիկա, հելար ընդեք անի միատ քից վրեն, դզակ կնա։ Անի ուսում է սրմեմ ուսում է։ Կանի, կանի, մի վրաս։ Արվեստելը, խաղագործությունը մենակ բան չի, ուղագործություն չի, արվեստելը, բայց են աշճանի ենք ասե, որ պրոստը իմ լիշնի, իմ խելքով, իմ խնդրանքը կառավարությունից լավ, ինչ-որ գործարանը, Արարատը կլնի, Նոյը կլնի, Պրոշյանը, մի հատ ընդամենը տնտեսական մրցակցության հանձնաժողովը թողած ստուգի, իրոք նամանավանդ այսօրվա կառավարության հանդեպ մենք ունենք բարձր վստահություն։ Եթե խափի է ինքը, կարող ենք չավատանք, որ ինքը մեզի խափել է, այդ աշճանի վստահություն ունենք։ Մի հատ ոստուգի, նյուժելի այդ գործարանները, հնարավոր է, որ 145-ով իրանք մեզնից 140 դրամով խաղող մթերեն, Արարատի ամենա ծածր որակի կայնակը բոլորս գիտենք 4600 դրամ, թե 4700 դրամ, կես լիտրան, 3 աստղանին, որ դրանից ծածր չկա, Նոյինը, 3 աստղանին Նոյը, 3500 դրամ, ապահում է, թե 1400 դրամ, նկատի ունեմ խանութներում, այդ օպտավոները չէ, ասենք թող դել 200 դրամի տատանում, ոչ ոնց կարող, ոնց հնարավոր է այտենց, ոնց, ստիպված ընձի բերել ես են աշճանի ես ասրել, որ ես քու փողերը հաշում եմ, ես ու դու իրար այդ կոպիտ ասաց, հա, համագործակցում ենք, ես քեզի արտադրանք եմ տալեմ, դու արտադրում ես, չէ, բայց ոնց եղավ, քու արտադրանքով դու բարգավաճում ես, չգիտեմ, աշխատավարձները ուրճեցված թվեր ես տալիս, բայց գյուղացին չի կարում ապրի։ Հեսոր, որ ինքը տա ինձի 200 դրամ, 220, 250 դրամ, ես ո՞ս կարող իրա գումարին նայեմ, բայց ստիված բերեր այն աշճանի հասցրել, որ 2 տարին մի անգամ բոլորս էլ տենում ենք, մեքենաները շփշփալ են, թազա նիվաները առնում դնում է իրա գյուղատնտեսների տակ։ Է, ոնց որ ես եմ ճկնաժամով առաջ հետ, հա, դու էլ ճկնաժամով դե կնա։ Բաս մեզ ձեր չի տալն, ոնց հասկնանք այդ ձեր տալը։ Չենք կարող այս պահին կտրուկ գնային աճ ֆիքսել, գրանցել, որովհետև այս պահին կտրուկ աճով գնվածը դեռևս երկար տարիներ, որովհետև այս խաղողը մենք կոմպոտ չենք սարքում ու վաղը վաճառում, հա, այս տարի գնված խաղողը 3 տարի հետո նոր իրավունք ունի դառնալու 3 աստղ, 3 տարի մեզ ցնցելու է, բայց հասկանալով այդ ամենը, ամեն դեպքում գոնե մի հարց, 10 դրամ բարձրացվել է, արդեն դրական քայլ է, 140 պլյուսը հայտարարվել է, արդեն ապագայի ինչքան որ ֆիքսվի օֆիցիալ ինֆլյացիան, հմ, տոկոսը,
Այդքան տոկոս անգամ 140 պլյուս 140-ին կդառնա, ինչքան որ կդառնա։ Եվ ծավալը, նաև ծավալները, որ մենք չենք թույլ տա, որ եթե կարիքը լինի, մեր հետ պայմանագիր ունեցող գյուղացին դուժի։ Գնային քաղաքականությունը մենակ մենք սևեռում ենք Երևանի կոնյակի գործարանի վրա։ Երևանի կոնյակի գործարանը, եթե վիճակագրական տվյալները մենք հաշվի առնենք, երկրորդն է խաղող վերամշակող եւ խաղող գնողների մեջ։ Տվյալներով 42,000 կամ 46,000 տոննա միջև Երևանի Արարատ գինուղու կոմբինատը նոյ ապրանքանիշը որ կա խաղող է գնում։ Երևանի կոնյակի գործարանը գնում է 28-ից միջև 33-32,000 տոննա։ Այ այդ որ միշտ ասում եք մեր բրենդը առաջնային Երևանի կոնյակի գործարանը ու բոլոր վերամշակող ձեռնարկությունները այսօր փոխանակ իրար հետ մրցեն, այլ ասում են Երևանի կոնյակի գործարանը ինչ գին ասում ենք, այդ գնով կընդունենք։ Բայց ազատ մրցակցությունը որտեղ է։ Բա դուք եթե ունեք ֆիրմա, ապրանքանիշ, դուք ինչ եք մտածում, պիտի Երևանի կոնյակի գործարանը գինը թելադրի։ Բայց ինչի են տենց։ Ես էլ եմ այդ հարց հենց ուղում հեռուստատեսությամբ, ձեր հեռուստալիքով կամ Ազատություն ռադիոկայանով, որպեսզի այդ հարցը բարձրաձայնվի, որ բոլորը իրականությունը իմանան։ Ինչի՞։ Կարծատիպ է ստեղծվել, ինչի՞ համար։ Ասում եք, մենակ եք մնացել, դուք ձեր խաղողի, ձեր հողի հետ։ Լրի մենակ ենք։ Պետական աջակցություն չկա ոչ մի տեսակի, գերակա ճյուղ են ասում, խաղագործությունը գերակա ճյուղ է։ Բայց մարդիկ այգիները քանդում են խաղ։ Հա, շատ են քանդել, այս տարի, անցյալ տարի շատ են քանդել։ Ինչքան։ Մեր գյուղում, Սարդարապատ համայնքում քանդել են, ես մարդի գիտեմ, 4-5 հոգի գիտեմ, որ քանդել են, մեծ ողատեր են, էլի։ Ակնկալիք չունեն, առաջընթացի թեմաներ չկա, մարդում ձեռքի տալի քանդում են։ Փաստորեն ես ճիշտ եմ հասկանում, խաղողագործների մասին հիշում են այն ժամանակ, երբ որ դուք արդեն դուրս եք գալիս փողոց, դուք ինքներդ եք հիշեցնում ձեր գոյության մասին։ Այդ ժամանակ են մտածում, այն ժամանակ խոսալ չէր լինում կամ sense կամանց իրավիճակը փոխվել է, ժողովուրդ էս անգամ գլուխը բարձրացրել։ Ցույց տվեց, որ այս տարիները ձերի աշխատը։ Հա պայմանագիրը պայմանագրի նման չի եղել։ Գոնե այդ հարցով կարամ գյուղ նախարարությունը տվյալ կառավարության պատգամարմինները զբաղվել։ Ծառուկյանի գործարանը այսքան աշուտաշից հետո ոչ մի շարժ, ոչ գինը հայտարարել, ոչ օրանշանակի։ Չգիտեմ երբ դինի։ Վերջում էլ ասում են գերակա շիրմասը ինքնամթրելու։ Ինչ ենք մթրելու, չգիտեմ, հեսա մի 10 օրից խաղը թեթևանալու է, այդ իրանց ասած ուրած թվերը գոյություն չունեն, սուտ թվերը։ Այդ սուտ թվերի վրա էլ կառավարությունը վախենում է դոտացիայի ինչ-որ գումար առաջարկի։ Իրական վիճակ ինքը չի պատկերացնում։ Այն էլ հասարակ բան է, օրինագիծը մշակում է տվյալ, կշերքատ ունեմ, մի հոգի գնում նստում է, մենակ կշերքն եմ անում, օրվա հանձնացի, վերջ, ինչ կտե։ Ինչ կադաստրային նոր ծրագիր են մտցնում։ Այսինքն մթերողները խափում են, ասում են շատ ենք մթերում։ Ատենց դուրս է գալը մտենց։ Խաղը իրական չկա, իրանք կրկնակի երակի թվեր են ցույց տալի, դա էլ տնտեսագետները կիմանան ինչի համար։ Գյուղացու անունը խաղող են, խաղի մթերում է գրվում, ինքը հարկի տեսակը չի մուծում, բայց թիվը ուրած բաղում են, սպիրտը վերում փակում, կոնյակը լցնում, հարկից խուսափում։ Այսքան տարիներ, ասենք, մթերող, վերամշակող ձեռնարկությունը հաշվի չի նստել խաղողագործի հետ, ասել է, եթե խաղողագործը չկարողացավ ինձ բավարար քանակությամբ խաղող վաճառել կամ իմ ուզած գնով չվաճառել, ես մեկա տեխնիկական անհայտակում ունեցող սպիրտների միջոցով կարամ իմ պահանջարկի հարցը լուծել, դրա համար էլ հաշվի չեն նստել, այդ մեկ, որ կարծրացածա մեր առաջ, խաղողագործի առաջ, այ դա պիտի հաշվի առնենք։ Երկրորդ, դրա հետ մեկտեղ գիտեք այսօր բոլոր ձեռնարկությունները ոչ թե ազատ մրցակցային դաշտում են, այլ մեկը մյուսին փոխանակ առանց միջամտելու կամ առանց ինչ-որ բանի ընդհանուր իրանք համագործակցեն, եզեր գտնեն, ընդհանուր իրանց համար մաչելի ձևով գյուղացու հետ պայմանագրեր մշակեն, մեկը մյուսից անկախ ամեն մեկը մտածում է
տեսնեմ իմ գործը ոնց կանեմ, որ գցեմ առաջ կամ ինչքան կարամ խաղող գնեմ կամ ինչքան սպիրտ խառնեմ, այստեղ մոտեցումը որ լինի պետական, որ Հայաստանի Հանրապետությունում հայկական կոնյակը արտադրվելու է միայն հայկական սորտի մաքուր խաղողից, այս հարցերի լուծումը լրիվ կլուծվի։ Ես Նիկոլի վրեն էր, դե գիտենք մի տարում չի կարա դեզի, բայց համենայն դեպս, հեն Ատոմ ջան, մյուս տարի պտի որ լավը լինի, սենց չէ։